Վերտերյան, իհարկե լավ նախագիծ եք բերել, մենք սրան կողմ կքվիարկենք, բայց եւ այնպես, ինչպես եք դա մեկնաբանում եւ հիմնավորում, որ մասնավորապես Եղարքունիքի մարզում նախկինում 79 կիլոմետր եղել սահման երկարությունը, այժմ 140 կիլոմետր է։ Եվ ես խնդրում եմ ստակ 16 թվականից սկսած նախկինում ինչքանի բնակավայր է դիտվել որպես սահմանամերձ եւ այժմ քանի բնակավայր է, որտեղ նմանատիպ, ես ճիշտ ասած, գլխատասային հանձնաժողովը մեկ քննարկեցինք, դուք թվերը չեցրեցիք, ես նայել եմ, այդքան էլ այդպես չի, քանիսով են ավելացրել եւ կարծում եմ դոտացիան լավարկելու նախորդ արձի հետ կապված նախագծի դոտացիան միայն լավարկելով մենք խնդիրը չենք լուծում, ես մտածում եմ, որ դուք մի նախագծ կբերեք, որտեղ նաեւ կնչեցնեք, որ այն օղատարածքները, որոնք դիտվում են որպես համայնքային բյուջեի անբաժանելի մաս եւ չեն օգտագործվում ֆիզիկական անձանց օգտագործողների կողմից, դրանց նկատմամբ էլ որոշակի լգոտաներ կիրառվի, այսինքն կազատվեն օղի արկից, մնացած բաներով։ Դուք միայն լավ ասում եք, վատ կողմը թողնում եք հետոյին կամ չեք էլ բարձրացնում։ Իհարկե լավ է, որ դոտացիայի մեջ լավարկում ենք անում, բայց վատ է ինքանը, որ բազմաթիվ սահմանամերձ օղատարածքներ կա, որոնք չեն օգտագործվում, ավտանգային առումներից ելնելով եւ մնացած առումներից ելնելով չեն օգտագործվում բնակության կողմից։ Իսկ դոտացիան հաշվարկվելուց անպայման վերցնում է որպես ելակետային տվյալներ, հողի արգը, գույքի արգը, տեղական դուրքեր եւ այլ արկատեսակները։ Խնդրում եմ ցանկով նշել 2016 թվականի դրությամբ քանի համայնք են եղել սահմանամերձ եւ այժմ ինչքան են դրանք։ Շնորհակալություն։ Երկրորդ մասը կամ առաջի մասը հարցի բովանդակային շատ հետաքրքիր է, մենք դեռևս 94 թվականից հետո, երբ որ առաջի անգամ 96 թվականին մցեցինք այս կարգավորումները, մենք Տավուշի մարզի մի ամբողջ շարք համայնքներում շատ կոնկրետ հողատեսքեր ազատեցինք գույքահարկից, հողի հարկից այն ժամանակ, ձեր ասած պատճառով, որտեւ իրենք անօգտագործել էին ուղիղ իմաստով, մինչև հիմա էլ դա պահում ենք այդպես, իսկ որոշ մասին հողատեսքերի եւ դրանք դուրս եկան, դուրս չեկան ելակետային բազայից, որտեւ մենք դրա դիմաց իրանց զրոյացրեցինք, իսկ մյուսներին տվեցինք այլ հողեր։ Հիմա ձեր հայտարարությունը, որ հիմա էլ կան այդպիսի հողեր, մենք գլխադասային հանձնաժողովի քննարկման ժամանակ էլ ձեզ ասացի, որ դրանք ինչ որ հերթականությամբ եւ ժամանակի մեջ կգույքագրվեն ու մենք գնահատենք, եթե այդ կարիքը լինի, այդ խնդրին կանրադառնանք, այսինքն նման պրակտիկա ունեն։ Հարցի երկրորդ մասը Եղարքունիքի մասով, ճամբարակ Վահանն է եղել, ավելացել է Վարդինիսում ներքին շորժան, վերին շորժան, այդ արդեն ոչ թե հիմա, այլ մի երկու տարի առաջ, Գեղամասարում Սոտքը, Ազատը, Կութը, Նորաբակը, դրանք ավելացել են, դրանք մայրաքաղաքում չեն եղել։ Պարոն Վերտերյան, նախկինում 26 բնակավայր, 82 համայնք է եղել։ Հիմա փաստացի խնդրում եմ ասեք, ոչ ներողություն, այո, 26 բնակավայր, 82 բնակավայր, հիմա քանիսն են դրանք, անփոփոխ են մնացել։ 82 անփոփոխ են մնում, մենք սրանով… Բայց վերջ իրադարձությունների հետ կապված համայնքներ կան, որոնք ուղի նշանառության տակ են և ավելի խոցելի են, քան մեր գույքագրված նախկին համայնքներ, դրանց ճակատագիրը ինչպես է որոշվել։ Կառավարությունը դրան կանրադառնա ու քննարկումա, ես հարկ չեմ համարում այստեղ այդ քննարկման արդյունքները ու տրամադրվածությունը բարձրաձայնել, ինչ վերաբերում է այս օրենքի նախագծին, ապա այս օրենքով մենք, ինչ-ինչ լավ գիտեք, դա չենք հաստատում, մենք հաստատում ենք այն արտոնությունները, որոնք գործեն այդ 82 կամ ենթադրենք ավել կամ պակաս համայնքների վրա, մենք հիմա այդ ցանկը չենք հաստատում, մենք հաստատում ենք օրենքի ժամկետի